Արգելի պարոն Վարդանյան, արգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում դատականակների հարկադիր կատարման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախագծի ընդունումը պայմանավորված է կատարողական վարույթի շրջանակում ֆիզիկական անձ պարտապանների աշխատավարձի եւ այդ տեսակի եկամուտների վրա բռնագանձում տարածելու վերաբերյալ դրույթները հստակեցնելու, պարտապան ֆիզիկական անձանց տարածուց սոցիալական երաշխիքների նախատեսման, ինչպես նաև կատարողական գործողությունների իրականացման արդյունավետությանն ապահովելու առաջարկությունից։ Նախագծով ըստ էության նախատեսվում է հնարավորություն 200 000 դրամ եւ ավելի դրամ բռնագանձման պահանջով վարույթներով պահանջատիրոջ համաձայնության դեպքում անկախ պարտապանին սեփականության իրավունքով պատկանող գույքի առկայության բռնագանձումը նախ տարածել վերջիներից եկամուտների վրա, օրինակ, եթե չկան բռնագանձման ենթակա դրամական միջոցներ եւ պարտապանի աշխատավարձի չափը բավարար է դրանց վրա բռնագանձում տարածելով պահանջն առավելագույնը 6 ամսվա ընթացքում մարելու համար։ Նշված կարգավորումը ճանտեսելով կատարման ենթակա ակտի հարկադիր կատարման կարևորությունը, լրացուցիչ երաշխիք է ստեղծում պարտապանի սոցիալական դրության պաշտպանության համար, քանի որ եկամուտների վրա բռնագանձում տարածելն արդեն իսկ հիմք է պարտապանի գույքի հարկադիր իրացման ուղղված գործողություններ չկատարելու համար։ Նախագծով նաև առաջարկվում է սահմանել, որ պարտապանի եկամուտների վրա բռնագանձում տարածելուց հետո պարտապանի օրենքին տվյալ գլխով նախատեսված բոլոր եկամուտների հանրագումարը պակաս չլինի օրենքով սահմանված նվազագույն աշխատավարձի չափից, քանի որ ներկայումս պարտապանի աշխատավարձից եւ դրան հավասարեցված վճարումներից կարող են պահվել ընդհանուր մինչեւ 50%, արդյունքում պարտապանը կարող է զրկվել կանսապահովման նվազագույն միջոցներից։ Նախագծով նաեւ սահմանվում է, որ պարտապանի կենսաթոշակից կարող է պահվել 30%-ից ոչ ավել, այնպես որ բռնագանձում տարածելուց հետո վճարման ենթակա գումարը պակաս չլինի կառավարության կողմից համարված սոցիալական նպաստի չափից։ Ուստի նախագծով առաջարկող կարգավորումները լրացուցիչ երաշխիք է ստեղծում պարտապանի սոցիալական երաշխիքների ապահովման բնագավառում։ Միևնույն ժամանակ նշեմ, որ կառավարությունը նախագծի փաթեթը լրամշակել է, պայմանավորված նախագծով առկա որոշակի կարգավորումներ շտկելու անհրաժեշտությամբ եւ ցանկանում եմ դրանք ներկայացնել որպես բանավոր առաջարկներ։ Այսպես նախագծով ի թիվս այլնի առաջարկվել է սահմանել դրույթներ, որոնց համաձայն պարտապանի աշխատավարձի վրա բռնագանձում տարածելուց հետո պարտապանին հասանելիք մնացորդը պետք է պակաս չլինի օրենքով սահմանված նվազագույն աշխատավարձի չափից։ Նշված խրախուսական նորմը նախագծով նախատեսվել է առանց բացառության բոլոր հիմքերով պարտավորությունների համար, սակայն լրացուցիչ քննարկումների արդյունքում նպատակահարմար են գտնում, որ սույն խրախուսական նորմի մասով բացառություն սահմանել ալիմենտի, առողջությանը, կերակրողի մահվան պատճառված վնասը, ինչպես նաև հանցագործության պատճառված վնասը հատուցելու պարտավորությունների կատարման վարույթներով, ելնելով այդպիսի պարտավորությունների հատուկ բնույթից։ Ուստի առաջարկում ենք նախագծի 2-րդ հոդվածի 1-ին մասի 3-րդ կետը հանել։ 2-րդը պայմանավորված կառավարության 2019 թվականի դեկտեմբերի 26-ի 1978L որոշմամբ հաստատված մարդու իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարությունից բխող 23-25 թվականների գործողությունների ծրագրի կատարումն ապահովելու նպատակով հիազորող համապատասխան նորմի սահմանման անհրաժեշտությամբ առաջարկում ենք նախագիծը լրացնել նոր հոդվածով, սահմանելով, որ օրենքի 62-րդ հոդվածը լրացվում է հետևյալ բովանդակությամբ. երեխայի տեսակցության եւ երեխայի պահանջատիրոջ խնամքին հանձնելու պահանջների հարկադիր կատարման ընթացակարգը սահմանվում է արդարադատության նախարարի նորմատիվ իրավական ակտով։ Միևնույն ժամանակ նախագծի անցումային դրույթներում սահմանել, որ նշված նորմատիվ իրավական ակտը ընդունվում է օրենքն ուժի մեջ մտնելուց հետո 1 ամսյա ժամկետում։ Եվ երրորդը, որպես սոցիալական լրացուցիչ երաշխիք, առաջարկում ենք նաև նախագիծը լրացնել նոր դրույթով, որոնց համաձայն բռնագանձում չի կարող տարածվել այն գույքի վրա, որը կառավարության որոշման հիման վրա տրամադրվում է որպես աջակցություն կամ փոխհատուցում, եթե կառավարությունը այդ որոշմամբ սահմանել է, որ տվյալ գույքը բռնագանձման ենթակա չէ։ Նախագծում եղել են նաև տեխնիկական բնույթի վրիպակներ, որոնք շտկվել են։ Խնդրում եմ նախագիծը քննարկել համապատասխան առաջարկների հաշվառմամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Վարդան Բալյան, հարցեր հիմնական